Արձակուրդային օրերի կրթական անցուդարձով ու հետաքրքիր տեսանյութերով Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի լրագրի ամառային թողարկումն է եթերում բարի երեկո։ Էլեկտրոնային դասախոսությունները որպես այլընտրանքային մեթոդ և լրացում ուսուցման ավանդական եղանակներին, այս և այլ թեմաներ քննարկվեցին Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում էլեկտրոնային ուսուցման ազգային ցանցի ներկայացուցիչների հետ հանդիպման ընթացքում։ Մանրամասները մեր տեսանյութում։ Օրերս Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում ուսանողների և պրոֆեսորադասախոսական անձնակազմի հետ հանդիպեցին էլեկտրոնային ուսուցման ազգային ցանցի ներկայացուցիչները։ Հանդիպումը Հարավային Կովկասում ինստիտուցիոնալ կառուցում և մարդկային ռեսուրսների զարգացում էլեկտրոնային ուսուցման ոլորտում ծրագրի շրջանակներում էր, նպատակով ներկայացնել մանկավարժական ինստիտուտի հետ համագործակցության արդյունքներն ու ևս մեկ անգամ կարևորել էլեկտրոնային ուսուցման դերը հայկական կրթական միջավայրում։ Էլեկտրոնային ուսուցումը հանդիսանում է կրթություն ստանալու միջոց, որը ավանդական ուսուցման ձևը չփոխելով ավելանում է ուսուցման դասընթացին։ Տարածաշրջանային ծրագիրը Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի մասնակցությամբ իրականացվում է 2008 թվականից։ 5 տարիների համագործակցության արդյունքում հայկական կողմն հիմնադրել է էլեկտրոնային ուսուցման ազգային ցանցը։ Նախորդ տարի հայկական կրթական 8 հաստատություններին միացել և ազգային ցանցի անդամ է դարձել նաև Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը։ Մենք ուսումնասիրելով թե մոտիվացիոն նամակը, թե համապատասխան ռեսուրսները, որոշել ենք, որ տվյալ ուսումնական հաստատությունը կարող է հաղթահարել տվյալ գործընթացը։ Մասնակիցները ոչ միայն անցնում են վերապատրաստման ձևաչափը, այլ նաև զուգահեռ մշակում են էլեկտրոնային դասընթացի պիլոտային նախագիծը, Էլեկտրոնային դասընթացի պիլոտային նախագիծ ներկայացրել է նաև Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը։ Բուհի 4 հոգանոց թիմը նախ վերապատրաստվել, ապա մշակել է ուսումնական գործընթացի էլեկտրոնային ուղեցույց ուսանողի համար։ Կրեդիտային համակարգին առնչվող և առհասարակ առաջին կուրսեցիներին հուզող բոլոր հարցերի պատասխանները էլեկտրոնային ուղեցույցում են, բազմագործոնային գնահատման համակարգն այսուհետ ավելի հասկանալի է։ Ունենք որոշակի գործոններից կազմված առարկաներ, այսինքն որոնք ուրեմն գնահատվում են որոշակի բաղադրիչներով։ Հիմա այստեղ ես մի օրինակ ցույց կտամ, թե ինչպես է հաշվում, ասենք 3 գործոն ունեցող ուրեմն ստուգումը։ Տեսեք, այստեղ ուրեմն ուսանողը կարող է նստել եւ համապատասխան որոշակի ուրեմն այդ բաղադրիչները մուտքագրելուց հետո ինքը կարողանա այստեղ տեսնել իր բազմագործոնային վերջնական գնահատականը։ Տեսեք, այստեղ օրինակ համապատասխան թվեր մուտքագրելուց հետո նայեք համակարգը ինքն իրեն ցույց է տալիս որոշակի օրինակների տեսքով, թե ինչ կստանա արդյունքում ուսանողը, եթե այստեղ մուտքագրվեն համապատասխան իր ունեցած գնահատականները։ Արդյունքում ինքը կստանա իր վերջնական գնահատականը։ Էլեկտրոնային դասախոսությունների թեմաները նոր ուսումնական տարում մանկավարժականում կընդլայնվեն։ Վերապատրաստված դասախոսները կօգնեն կարճ ժամանակում տիրապետել էլեկտրոնային ուսուցման ազգային ցանցի առաջարկած գործիքներին, էլեկտրոնային ուսուցումը բուհում որպես ուսուցման մեթոդ կիրառելու համար։ Լիլիթ Թովմասյան, Տարոն Բալոյան, ԿՊՄ-ի լրագիր։ Շարունակվում են Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռազմական ամբիոնի ուսանողների միամսյա հավաքները մարտական և կրակային պատրաստության կանոնների գործնական կիրառմամբ։ Սպայական կոչման արժանանալու համար մանկավարժականցի ուսանողների ջանքերն ու հրաձգարանում անցկացրած 1 օրը մեր հաջորդ տեսանյութում։ Պարոն մայոր, ուսանող պատասխանը պատրաստ եմ արդի։ Դիպուկ նշանակետին 250 մետր հեռավորությունից մարտական AK-74 ավտոմատներով հրաձգարանում Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռազմական ամբիոնի ուսանողներն են ստացած տեսական գիտելիքները գործնականում ապացուցելու պատրաստակամությամբ։ Հրաձգության ժամանակ խստիվ արգելվում է զենքը պահել հրաձգարանի հակառակ կողմը, այսինքն մարդկանց վրա կամ ուր գտնվին մարդիկ կամ կենտանիներ։ Հրաձգարանում կենտանիների անցնելու դեպքում հրաձգությունը դադարեցվում է։ Զենքի խապանման դեպքում հրաձգությունը դադարեցվում է։ Համաձայն պաշտպանության և կրթության ու գիտության նախարարությունների միջև համաձայնագրի Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռազմական ամբիոնը առկա 3-րդ և հեռակա 4-րդ կուրսերի թվով 92 ուսանողների հետ անցկացնում է միամսյա հավաքներ, նպատակով ուսանողներին գործնականում սովորեցնել մարտական և կրակային պատրաստության կանոնները, գործնական վարժություններում ցուցաբերած արդյունքները, քննական գնահատականները կորոշեն սպայական կոչման արժանիքները։ Այս գնահատականներով էլ եւ այս հավաքների հիման վրա էլ նրանց շնորհվելու է առաջին սպայական լեյտենանտ կոչումը Պայեստազորի։
Իսկ թե ինչ պայմաններ պետք է բավարարել սպայի կոչմանն արժանանալու համար ուսանողների համար հստակ է։ Մեզ տրվում է AK-74 դրամաչափի ավտոմատը, մենք կրակում ենք տվյալ զենքից, դիրարկում ենք թիրախ 10-ի ան, 10-ը, 8-ը և 9-րդ թիրախները և հրաձգության ժամանակ պետք է ոչնչացնենք թիրախները։ AK-74-ի հետ, որով մենք կատարելու ենք այսօր մեր հրաձգությունը, բազմիցս շփվել ենք, քանդել ենք, հավաքել ենք ժամանակին ու այսօր էլ կատարելու ենք հրաձգություն, որը մեկ ամիս էլ արդեն ամեն օր գնում ենք ուսաննակարգադաշտ ու կատարում ենք հրաձգությունը, որպեսզի ավելի բարձր մակարդակով անցնի մեր հրաձգությունը։ Առաջադրանքը պարզ է, նպատակը հստակ, մնում է հավաքել ուսումնառության տարիներին ստացած գիտելիքների ողջ պաշարն ու պատվով արժանանալ հայոց բանակի սպայի կոչմանը։ Պատրաստ եմ հանձնելու, կփորձեմ կրակել ու գերազանց հանձնել քննությունս։ Այսօր ուզում եմ ավարտել, որ կարող եմ հրաձգությունը լավ կկատարեմ, հուսամ, կաշխատեմ արժանանալ սպայի կոչումին, արժանի մեծ պատվով։ Մենք հետագայում լինելու ենք դասագի հրամանատար, պատրաստ կլինենք դասագի հրամանատարի կոչում ստանալու համար։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Տղաներին հավասար ու երբեմն ավելի լավ մարտական հրահանգները կատարում են նաև աղջիկները։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռազմական ամբիոնում քիչ չեն այն աղջիկները, ովքեր թույլ սեռի մասին բոլոր պատկերացումները մի կողմ դնելով ընտրել են զինվորականի մասնագիտությունն ու պատրաստ են նվիրել իրենց կյանքը սահմանի խաղաղությանը։ Աղջիկների ու ամբիոնի բոլոր ուսանողների համար ռազմական գործը մանկությունից եկող երազանք է, այսօր նաև նպատակ ու ապագայի հստակ ծրագիր։ Սիրում եմ ես մասնագիտությունը, դեռ շատ շուտվանից կողմնորոշվել է ինչ մասնագիտություն եմ ընտրելու ու 8-րդ դասարանից արդեն պատրաստվում էի ռազմական ամբիոն դիմելու։ Ավարտելուց հետո ուզում եմ անցնել զորամաս աշխատանքի, ցանկանում եմ հնարավորինս բարձր պաշտոնների ձգտում եմ։ Ջուրիս պարտն է ծառայել Հայաստանի բանակում ու մեր պարտքը կատարել, բայց մենք երևի թե պարտքից բացի ավելի մեծ խնդիր ենք կատարում ընտրելով այս մասնագիտությունը, ապա մեր հետական կապելով այս մասնագիտության հետ։ Ռազմական գործի հմտությունները այս և Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռազմական ամբիոնի մյուս ուսանողները կսովորեն նաև հաջորդ ուսումնավարժանքների ժամանակ, իսկ հայոց բանակի համար մարտունակ զինվորներ պատրաստելու առաքելությունը Շիրակի Մայրբուհի ռազմական ամբիոնի աշխատանքի գլխավոր ուղղությունն է։ Լիլիթ Թովմասյան, Արտյոմ Ադամյան, ԿՊՄ լրագիր։ Մասսայական սպորտային միջոցառումներ նվիրված միջազգային օլիմպիական օրվան, որին արդեն երկրորդ տարին է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզի ներկայացուցիչների նախաձեռնությամբ մասնակցում են նաև շիրակցիները։ Պրոֆեսիոնալ մարզիկների և առողջ ապրելակերպի սիրահարների սպորտային տոնի մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Միջազգային օլիմպիական օրվան նվիրված մարզական միջոցառումներ անցկացվեցին նաև Գյումրիում։ Շիրակի մարզի պրոֆեսիոնալ մարզիկներն ու պարզապես առողջ ապրելակերպի կողմնակիցները մասսայական սպորտային միջոցառումներին մասնակցեցին մեծ ոգևորությամբ և օրը տոնի վերածելու սկզբունքով։ Այսօր օլիմպիական օր է, մենք պատրաստվում ենք առաջիկա մրցումներին, ուզում ենք բոլորին հաղթել և դուրս գալ մեծ բեմահարտակներ և բոլորին հաղթել։ Շատ մեծ պատասխանատու օր է ինձ համար և մենք ամեն անգամ այս օրը գալիս ենք և մեծ շուկով նշում ենք։ Մենք անվադահողներով ենք մրցվում, ես ընկել եմ 3-րդ տեղը, շատ ուրախ եմ դրա համար։ Ավելի շատ պատասխանատվություն են տալիս, որ մեծ բեմերում ավելի լավ հանդես գամ։ Մենք առողջ ապրելակերպի պրոպագանդիստներ ենք, ընտանիքներով, մեծ տարբեր տարիքի խմբերով գալիս են և մենք այդ շարժումը կարծես մտել է ժողովրդի կենցաղի մեջ։ Միջազգային օլիմպիական օրվան նվիրված միջոցառումների կազմակերպումը Գյումրիում արդեն երկրորդ տարին է վստահված է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզի ներկայացուցիչներին։
Նախորդ տարվա համեմատությամբ կազմակերպիչները որպես առաջընթաց նշում են եւ մասնակիցների եւ սպորտաձևերի թվի ավելացումը։ Տարբեր մարզաձևերում իրենց ուժերը փորձեցին Շիրակի մարզի մարզադպրոցների սաներն ու առողջ ապրելակերպի կողմնակիցները՝ թենիս, բասկետբոլ, լող, ֆուտբոլ, դահուկավազ, բասկամարտ, պարանի ձգում, կշռաքարի բարձրացում։ Սպորտաձևերից անմասն չի մնացել նաև ավանդական վազքարշավը, որի տարեց մասնակիցները վազքողի դուրս գալուց առաջ նախ հիշում են միջազգային օլիմպիական կոմիտեի ստեղծման պատմությունը։ Ֆրանսիացի նշանավոր հասարակական գործիչ Պիեր Տեկուբերտենի նախաձեռնությամբ ստեղծվեց միջազգային օլիմպիական կոմիտեն 1894 թվականի հունիսի 23-ին։ Դա խոշոր իրադարձություն էր մարդկության կյանքում։ Այսօր այդ շարժումը տարածվեց ամբողջ աշխարհում, մուտք է գործել նաև Հայաստան։ Սպորտային տոնի ավարտին լավագույն արդյունքները ցուցաբերած մարզիկներին հանձնվեցին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գավաթներ, պատվոգրեր եւ հուշանվերներ։ Ես օլիմպիադայի գավաթը տանեմ տուն հասցնեմ։ Միշտ պատրաստ եմ ամեն ինչի համար։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Առողջ ապրելակերպի կողմնակիցներին մեծ ու փոքրով մասսայական սպորտային միջոցառումը կմեկտեղի նաև հաջորդ տարի։ Ինչպես ամբողջ աշխարհում, Գյումրիում եւս կազմակերպիչները միջոցառումն ավանդական դարձնելու նպատակ ունեն։ Լիլիթ Թովմասյան, Արտյոմ Ադամյան, ԿՊՄ լրագիր։ Հիշեցնենք, որ մեր թողարկումները նաև YouTube-ում են, իսկ բլոգում կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, կարծիքներն ու առաջարկները։ Գրեք մեզ, եթե ունեք հետաքրքիր գաղափար եւ փնտրում եք ասպարեզ այն իրականացնելու համար։ Մենք պատրաստ ենք համագործակցել եւ օգնել կյանքի կոչել ձեր ծրագրերը։ Հասցեն անփոփոխ է ԿՊՄ-ի studio.blogspot.com։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, կրթական կյանքի ամառային անդրադարձներով մեզ սպասեք նաև հաջորդ կիրակից։ Տեսություն։